Հերթով 2024 թվականի պետբյուջեի նախագծով առաջարկվում է Հայաստանի արտգործնախարարությունը դրամադրել 16 միլիարդ 616 միլիոն դրամ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն իր ելույթում նախնշեց, որ Լեռնային Ղարաբաղից բրդի տեղահանվածների խնդիրների լուծման ուղղությամբ արտգործնախարարությունն ակտիվ աշխատանքներ է տանում։ Դրանց կարիքները հոգալն ու դրանց արժանապատիվ լուծումներ տալը մասնագիորեն նաև արտգործնախարարությունն ուսերին է զանրացել, ներառով գերատեսչության նպատակներն ու խնդիրները։ Միրզոյանը խոսքով Լեռն տնիկ զատումները մեծ բարդություններ են առաջացնում եւ ակնհայտորեն փորձեր շեղել մեզ մեր հիմնական արտաքին քաղաքական խնդրում ապահովել կայուն անվտանգային միջավայր Հայաստանի շուրջ։ Ես կարող եմ վստահաբար ցկա աշխարհում մի կառավարություն, որը կարող է անցնցում եւ առանց որևէ քննի 3-4 օրում ընդունել 100.000-ից ավել փաստական եւ դա որևէ այսպես ալեկոծություններ չառաջացացնի սկսած ներքաղաքական կյանքից ավարտած տնտեսական, սոցիալական համակարգերում տվյալ երկրի Միրզոյան նանդրա դարձավ Հայաստանի անվտանգային խնդիրներին, հայ-ադրբեջանական հարաբերություններին եւ խաղաղության պայմանագրի վերաբերյալ ընդothiazող բանակցություններին։ Նա նշեց, թե հույսուն էին, որ խաղաղության հասնելու ճանապարհին մի մեծ քայլ կատարվեր Գրանադայում, սակայն Ադրբեջանի նախագահը հարկ չհամարեց մասնակցել այդ հանդիպմանը։ Ինչևէ, Գրանադայում տեղի ունեցավ քարակող հանդիպում եւ այդտեղ հանդիպման արդյունքներով ի վերջո դուրս եկավ մի փաստաթուղթ, հա, 4 հեկարների կողմից ստորագրված, որը մեծ հաշվով արտացոլում է այն խաղաղության, երկարատև գայուն եւ արժանապատիվ խաղաղության հիմքերը, ուղղությունները, հա, ուղենիշ է այդ խաղաղության համար, այդ թվում եւ խաղաղության պայմանագրի համար։ Միրզոյանը թվարկեց այն բոլոր սկզբունքներն ու ուղենիշները, որոնցով առաջնորդվում է Հայաստանը երկարատև խաղաղություն հասնելու համար։ Միրզոյանը եւս մեկ անգամ նշեց, որ դրանցից առանցին է փոխադարձաբար միմյաստարածքային ամբողջականության ճանաչումն է։ Երկրորդ սկզբունքը ուրեմն, գիտեք, որ մենք պայմանավորվել ենք եւ գայթ մասին միջազգային ընկալում, որ Հայաստանի Հանրապետությանը վադրբեջանի միջև պետք է ձևենա ճահմանազատման գործընթաց եւ երկարཆապես երրորդ սկզբունքը տարածաշրջանի ապաշրջափակումը Հայաստանի Հանրապետությունը իրեն ամենահիմնական շառուներից մեկն է համարում տարածաշրջանի ենթակառուցվացնելերի տրանսպորտային տնտեսական ենթակառուցվացնելերի ապաշրջափակման գործընթացի Այս քաղաքնախարարի բոլոր այն յենթակառուցվածքները, որոնք պետք է ապաշրջափակվեն եւ օգտագործվեն հարևան երկրների կողմից, պետք է շարունակեն գործել այն երկրների ինքնիշխանության եւ վիրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Աուտսան խաչմերուկի կայացումը եւ դրա միջազգային մասնակցայնությունը այս այս ծրագրի նախագծին եթե կուզեք ն քրկին արտաքին գործերի նախարարության քաղաքական առաքինություններից է լինելու քննարկվող 2024 տարում խոսելով Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին Միրզոյանը լավատեսություն հայտնեց նշելով մտապապագայում ցուցել լավ նորություններ ունենանք առնվազն այն մեր պայմանավորվածությունը որով երաբերում էր Հայաստան-Թուրքիա միջպետական համակային սահմանը բացելու հատուկ խմբի մարդկանց առայժը հա համար այն է Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի այն քաղաքացիների համար, ովքեր դիվանագիտական անձնագիր ունեն, եւ նաեւ երրորդ երկրների բոլոր քաղաքացիների համար, ովքեր տարբեր նպատակներով մի երկրից ցանկան հանձնել, ասենք սぼտաշորջության, ահա այս խումբ մարդկանց համար նախև առաջ բացել սահմանը։ Այո, եւ հետո արդեն շարունակել քննարկումը։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերություններին, ապա Միրզոյանն ասաց, կան որոշ խնդիրներ, մենք շատ բաներով բավարարված չենք, շատ բաների զարմացած ենք։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը կարծում է, որ անհրաժեշտ է Ռուսաստանի հետ քննարկել հասկանալ եւ հարթել արկա բոլոր խնդիրները։ Նա նաեւ խոսեց այլ երկրների հետ հարաբերությունների սերտացման մասին, նշելով. Նախատեսում ենք այս ներկայացություններ դիվանագիտական բացել մի շարք երկրներում նա գիտեք որ չգիտեմ հուսով գիտեք օրինակ վերջերս է Կորեայի Հանրապետությունը մեզ տեղեկացրել է պաշտոնական նոթայով որ մտադիր է առաջին հաջորդ տարվա առաջին կիսամյակում դեսպանություն բացել ռեզիդենտ դեսպանություն հիմնել Երևանում Հայաստանի Հանրապետություն անշուշտ մենք էլ ցանկություն ունենք Կորեայում Սեուլում բացել ռեզիդենտ դիվանագիտական ներկայացուցչություն Քննարկման ներքан դիմಾದ իր Հայաստան խմբակցության աջակմամոր Քրիստինե Վարդանյանը փորձեց մեղಾದրել իշխանությանը, զենք зерկբերել չկարողանալու համար։ Արարատ Միրզոյանը հակադարձեց. Մենք կարող ենք զենք зерկբերել անհամեմատաբեդի եւ անհամեմատաբեդի շատ երկրներից, քան ձեր քաղաքական կուսակցությունը կհանդգներ կամ կերազեր ամենապայծառ երազում, այդպիսի ցորցարկներ անել գնա տարբեր երկրներ а եւ եւ խնդրել։ Չէ, սովոր էիկ եւ այդպես է, կարքը եւ համակերպված էիկ, որ պիպետկով կաթածնեն ինքան զենք ինչքան պետք է եւ չկաթածնեն ինքան զենք, երբոր դրա կարիքը չլինի։ Նա վստահեցրել է, որ իրենց իշխանությունը շատ ավելին կարող է անել ու շատ ավելին կարող է բերել։ Խոսքը պաշտպանական զենքերի մասին է։ Լուսինե Գրիգորյան Ֆրինյուս ազատ լուրեր։